Երկրի թիվ 1 թոք շոուի ժամը եկել է, սա կիսաբաց լուսամուտներն է, բարի երեկո, ծանոթացեք այսօր վարդերմային։ Մի քանի վարկյանից կսկսվի մեր նոր թողարկումը, բայց մինչ այդ հիշեցնում եմ, որ դուք էլ կարող եք դառնալ ալիքի բարեկամը, եթե ապրում եք արտերկրում։ Սեղմեք Join կոճակը ցանոթանալու համար մեր առաջարկած 4 փաթեթներին, կամ ալիքին շնորհակալություն հայտնելու համար կարող եք սեղմել Thanks կոճակը։ Իսկ հիմա բարի դիտում, սկսեցինք։ Տարեցների ցերեկային ժամանցի կենտրոն Sunnyland, հոգատար անձնակազմ, հետաքրքիր ժամանց, համեղ սնունդ եւ ոչ միայն։ Երկու շաբթից ուրբաթ Sunnyland-ում սպասում են բոլոր մեծահասակներին։ Sunnyland, ջերմություն, որը մարդիկ են տալիս։ Գեղեցկությունը պետք է շեշտել մեյքափի լավագույն մասնագետների օգնությամբ։ Beauty Fabric-ի բարձրակարգ մասնագետները թե Լոս Անջելեսում եւ թե Երևանում գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Իմ խոսքի այս հատվածում ես կարող եի թվարկել Beauty Fabric-ի բոլոր առավելությունները, բայց ես դա չեմ անի։ Այցելեք ու համոզվեք, ի դեպ Beauty Fabric-ում անց են կացվում նաեւ մեյքափի դասընթացներ։ Beauty Fabric գեղեցկությունը սահմաններ ունի եւ այդ սահմաններ գծողը դու ես։ Մեր գործընկերն է Levon Travel տուրիստական գործակալությունը։ Levon Travel-ի 30 տարվա աշխատանքային փորձն ու լավագույն առաջարկները կօգնեն կազմակերպելու ցանկացած ճանապարհորդություն ձեզ համար ամենահարմար պայմաններով։ Levon Travel-ի գրասենյակները գործում են Երևանում եւ Լոս Անջելեսում։ Levon Travel։ Արևիկն ու Էրնեստը կազմեցին իրենց ընտանիքը Շուշիում, իսկ 2012 թվականին, երբ ծնվեց իրենց 4-րդ երեխան, նրանք տեղափոխվեցին Արցախի Հանրապետության Հերիկ գյուղում ապրելու։ 2020 թվականին Էրնեստը դժվարությամբ հեռացրեց գյուղից Արևիկին եւ 8 երեխաներին ու գնաց պատերազմ։ Ընտանիքի համար ավելի դժվար փորձություններ սկսվեցին 2023 թվականին, երբ թշնամու օգնությամբ դուրս եկան Ճարտար քաղաքից, որի մասին էլ այսօր Արևիկը կխոսի Երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում։ Վերջին բնակիչները, կիսաբաց լուսամուտներից ներս։ Վերջին բնակիչները Արևիկի ընտանիքի անդամներն են, որտեղ 9 երեխա կա։ Արևիկ Գրիգորյանն է այսօր մեր տաղավարում, դիմավորենք։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Ես բազմազավակ շատ մայրերի եմ տեսել այս տաղավարում, բայց 31 տարեկանում 9 երեխա, մի հարց է ընդամենը ինձ տանջում, երբ եք սկսել մայրանալ։ 17-ում ամուսնացել եմ, առաջին երեխաս ունեցել եմ 18 տարեկանում։ Ահա։ Ու անկեղծ ասած, իրար հետևից ունեցել եմ։ Ինչու ձեր օրգանիզմին գոնե դաթար չեիք տալիս։ Անկեղծ ոչինչ չեմ արել, երբևիցե չեմ էլ մտածել ունենալու, ուղղակի հղիացել եմ ու ունեցել եմ առանց մտածելու, որ կարելի է ինչ-որ մի հատ բաթ բանանել ունենալ։ Չէ, մենք տեսեք, երբ որ հարցը մենք քննարկում ենք, հետաքրքիր է, որ ձեր փոխարեն նստած մարդիկ միշտ ծայրահեղ այդ ուղղության են տանում, այնինչ ես խոսում եմ ընդամենը պաշտպանվելուց, այլ երբեք ոչ հրաժարվելուց պատղից։ Ոչ մի ուսը, ոչ մի ուսը, չէ, պաշտպանվելու հետ կապված չենք մտածել ընդհանուր առմամբ երեխան։ Աստված պահապան բոլորին։ Եղել է, ունեցել եմ, առանց մտածելու, ճիշտ է, մեկ այն դժվարությունները, որ երբևիցե հանդիպում են, բայց անկախ այդ ամեն ինչից, ես մարդկային կյանքը ավելի շատ եմ կարևորում։ Դուք ասում եք դուք բա ամուսինը, կարծում եք ամուսինս նույնպես կներեք։ Նույն մտածելակերպին է ձեզ հետ։ Այո, մենք երկուսս մի ձև ենք մտածում, առաջնահերթ մարդկային կյանքը, եթե Աստված տվել է, ուրեմն այդ ինչ որ մի նպատակ ունի, այդ երեխան, որ մեծանա, ինչ որ մի նպատակ կա իր դեմ դրված ու առանց որևիցե։ Եվ այս առումով վերջին հարցը 9-րդ վերջինն է։ Այո։ Վստահ։ Այո։ Լավ։ Շուշիում եք սկսել համատեղ։ 92 թվականին ծնվել եմ Հրազդանում, տեղափոխվել ենք Արցախ, Շուշի, այնտեղ մեծացել եմ, սովորել եմ ու ամուսնացել եմ։ Երեխաներից մի մասն էր ընդամենը ծնված, երբ դուք որոշում եք կայացրել, հա, տեղափոխվել մեկ այլ բնակավայր, Հերիկ։ Հերիկ գյուղ, Քաշաթաղի շրջան։ Ինչու Շուշից դուրս եկաք։ Ճիշտն ասած, ամուսինս մտածեց, որ մենք առանձին ընտանիք ենք ու արդեն 4-րդ բալիկը ծնվել էր, մտածեցինք, որ առանձնանանք, ինչ-որ գյուղ գնանք, որպեսզի մենք
անասուն կպայենք, հողամաս կմշակենք մեզ համար, մեր ընտանիքը ամեն ձև ավելի հարմար կլինի ապրելու համար, հողամաս, ոչինչ չարչարմունքը, բայց… Էլի բազմանդամեր են ընտանիքը, որում ապրում էիք, որտեղից առանձնան մեզ, կա ամուսնու ընտանիք հաս, երևույթինում հետ ապրում էիք։ Ամուսնուս ընտանիքը բաղկացած է 4 երեխայ են, 2 քույր, 2 եղբայր, այն ժամանակ տալս, արդեն մեզ տալս ամուսնացած էր, այնց չէ, շատ երեխա, բան չկար, ուղակի… Իհարկե, 9-ի դեպքում 4-ը շատ չէ, հարցրեք ինձ, ով ընդամենը մեկը ունի, 4-ն էլ է շատ. Ահա, բան չասեցի, ամեն։ Տեսեք, ուզում եմ հասկանալ, ինչ տունը կար ձեզ, օգնեցին տան հարցում, թե դուք ինքներդ եք գնել, ինչպես է եղել այդ։ Ամուսինս գնաց քաշաթաղ, հետաքրքրվելու, ինչ-որ գյուղի, չունի, որ գյուղը կլիներ, այնքան որ տուն լիներ, որպես վերաբնակեցման կարգով։ Այտենց քաշաթաղի մարզպետարանն մեզ ամուսնուս, այսինքն առաջարկեց նման գյուղ, այդ գյուղերի գյուղը ու առաջարկեց տուն։ Ամուսինս գնաց, տեսավ ու հավանեց, թե գյուղը, թե հողամասը, ու տենց եկավ, ասեց, որ որոշել եմ գնում ենք հերի գյուղում բնակվելու, ու ես էլ իրա հետ մեկտեղ համաձայնվեցի, գնացինք, որ գնացինք, մեզ տվեցին մի հատ տուն, որպես վերաբնակեցման կարգով, ու 16 թվականին ծնվեց իմ 6-րդ բալիկը, սկսեցին տուն սարքել, որպես երկրորդ տուն, որպես բազմազավակ ընտանիք, այդ ընթացքը այնքան դանդաղ էր ու սարքեցին Փարքաստո, բայց երբ որ հանձնեցին մեզ, 19 թվականի դեկտեմբերին էր տունը, որպես բազմազավակի, որ հանձնեցին մեզ, դատարկ տուն, բայց կարևորը տուն, մենք մեծ սիրով մեր հին տնից տեղափոխվեցինք նոր բնակարան, ավելի լավ պայմանները, մեծ էր ավելի, ավելի մեծ էր, ավելի լավ էր պայմանները, բայց գույք չկար, մենք մեր այն հին տան ինչ գույք ունեինք, տարանք, որպեսզի պակաս չլինի, փորձենք թազա տանը, մտածում ենք նոր տարիա, դեմներս, գոնե 8 երեխաները, նոր տանը, նոր տարի դիմավորը։ Իսկ այդ հին տունը դարձավ ինչ-որ նոր ընտանիքի համար բնակարան, թե ու տենց մենք տեղափոխվեցինք այդ տուն, մնացինք մինչև սեպտեմբերի 27-28-ին իմ տղայի իմ Ռոբերտի ծննդյան օրն էր, 27-ին արթնացա այն մտածելով, որ ես պետք է պատրաստություն քաշեմ, իմ տղան արդեն 2 տարեկանը լրանում է, ու Շուշիից զանգ եկավ, սկզբից տալս, ասեց, Արևիկ ջան, ինչ կա տեղ, ասի, ոչ մի բան, սովորական առավոտյան 7-ից կեսեր, ասի, ինչ ես արդյուն, մեր ժամիխի է զանգել, բա պատերազմա, ձեներ չի գալիս, ստեղ չի լսվում, ասեցի, չէ, ամուսինս այդ ընթացքում տանը չէր, կողքի գյուղում աշխատում էր, անենց էր, որ այդ գիշերը տունը չէր, ես խոսացի, ավարտեցի, տալիս էր, զանգեցի ամուսնուս, ասեցի, Էրնեստ, տուն արի, ասեց, գամ ինչ անեմ, գործ եմ անում, ցեխ եմ արել, թողեմ ուր գամ, ասեցի, բա պատերազմա, ասեց, սուս մնա, ոչ մի պատերազմ էլ չկա, ինքն էլ տեղյակ չէր, շատ քչերն էին այդ սկզբի օրը։ Ձեր հատվածում առնվազն տեղյակ, որտեղ ձայներ չէր լսվում, ոչ մի իրադարձության շարժ չկար։ Այո, ամուսնուս ես եւս մեկ անգամ ասի, արի տուն, ամեն դեպքում ապահովության համար դու տուն արի, որովհետեւ ես աստված ոչ անի, եթե մի ժամ հետո ես կողմի վրա էլ բան լինի, ես չգիտեմ ինչ կարամ անեմ, ասեց, հանգստացի կգեմ, բան չկա, ոչ մի պատերազմ չկա, ուղղակի տենաս ով այն չասել, հավատացել ես, հեռախոսը անջատեցի ու մայրիկը զանգեց լացելով, բա պատերազմա, ու ավելի համոզվեցի, որ իրոքից պատերազմա։ Իսկ ամուսինը, որը շարունակում էր այդ աշխատանքները, երբ համոզվեց, որ պատերազմա։ Երեկոյան արդեն տուն եկավ, մինչև որ ականջին հասավ շուշուկները, որ իրոքից պատերազմա, երեկոյան տուն եկավ, ասեց, հա, դե լավ, պատերազմը լավ բան չի, հասկանում ենք, ուղղակի ոչ մի բան էլ չենք կարանենք, դեռ սպասենք, տեսնենք ինչ կլինի, մնացինք… Հաջորդ օրը, իդեպ, Ռոբերտի տարեդարձներ, ոնց ասեմ… Ռոբերտի ծննդյան օրն էր, ոչինչ չարեցինք… Իդեպ, Ռոբերտի անունը հատուկ ընտրված անուն է, ի պատիվ… Ռոբերտ Աբաջանի հերոս, այն բազում երեխաներից մեկն է, ով կրում է Ռոբերտի անունը, որովհետև Ռոբերտ Աբաջյանը։ Մենք մեր դպրոցում 14 թվականից շենք էին սարքում, դպրոց, նոր դպրոց, հերի գյուղում,
16 թվականին դպրոցի անունը անվանակոչեցին հերոս Ռոբերտ Աբաջյանի անունով։ Անկեղծ ասած ես 15 թվականին այնտեղ աշխատում էի որպես տնտեսվար ու իմ երեք երեխաները արդեն իսկ աշակերտներ էին այդ դպրոցում։ Ես հենց մտնում էի այդ դպրոց, չեմ թաքցնի ու երբևից էլ չեմ թաքցրել ու չէի նկատում այդ երեխաներին, այդ երեխաների աղմուկը չէի զգում, ավելի շատ նկարին էին նայում, հենց հերոսին նկարին, գլխավոր մտքի որ դրված էր։ Ամեն դեպքում իմ մոտ ընես տպավորություն կար, որ ինքը ասեր ես կամ, չի, այդ իմ սեփական կարծիքն է, ես եմ տենց մտածում, ես երբ նայել եմ, իմ մոտ այդ տպավորություն էր, որ ես կամ, չգիտեմ, ինչ չմոռանակ, նման, ես ու անդադ այնքան շատ էին նայում, որ տնօրենի կինը մի օր ինձ սենց նայեց, ասեց, Արևիկ ջան, կգժվես, հերիքա նայես, մի քիչ էլ երեխեքին նայի, ասի, հա, երեխեք խաղում են, էլի, ուղղակի երեխեքը, որ մուտք են գործում դպրոց, ոտք են դնում դպրոց, պետք է հասկանան դպրոց ում անունով է, հանուն ինչի ենք այսօր ապրում, ու հանուն ինչ տղերքի շնորհիվ ենք այսօր ապրում։ Ռոբերտի մայրիկին հասցրել եք անձամբ ասելու այս խոսքերը, երբևէ ունեցել եք այդ հնարավորությունը։ Այո, մենք կապ ունենք 17 թվականին, հետո որ ճիշտ ասած անկեղծ կլինեմ, չէի ուզում որպես 7-րդ երեխա ունենայի, մտածում էի մարդիկ ինչ կասեն կողքից։ Ամուսինս ասեց, ես ոչ մի վատ բան չեմ անի, անգամ գումար չեմ տա երեխայի կյանք ընդհատելու համար։ Ասեցի, ես մնացի իմ այն համոզմունքին, որ չեմ ուզում։ Օրերից մի օր քնիցելա, ասեցի, գիտես, Էռնեստ Լղա եմ ունենալու, անունը Ռոբերտ կդնեմ։ Ասաց, հո դու գիշ չես, չէիր ուզում, հիմա էլ հելել ես, ասում ես ու տղա, ասի, հայ մոտ է տպավորությունն է, որ տղա կունենամ ու Ռոբերտ կդնեմ։ Ասաց, լավ, օրը կգա բարին հետը։ Ու գնացինք, այդ 9 ամիսների ընթացքում ես քանի անգամ հիվանդանոց գնացի, այդ ուզի, սենց ասեմ, ստուգվելու, երեխան աղջիկ է թե տղա, առողջ է թե ոչ, անկեղծ ինձ երեք տեղ էլ ասեցին, որ աղջիկ ունենամ Ստեփանակերտում, Գորիսում ու Քաշաթաղում, ասեցի լավ կլինի, ոնց ասեք, բայց ես գնացի երեխայի համար առնելու շորերը, լրիվ հակառակը վերցրեցի։ Այսինքն ձեզ երեք անգամ բժիշկները վստահեցրել են, որ սերը իկական է։ Ես իմ համոզմունքի մնացի ու գնացի տղայի շորեր գնեցի, այն կարգի, որ ամուսինս ջղայնացավ, ասեց աղջիկ ունենաս, չեմ գա, որ գամ էլ շոր չուզես, չեմ վերելու, ինչ առել ես, հետո կհակցնես, ասի լավ, գործ չունես։ Ու տենց սեպտեմբերի 27-ին գնացի հիվանդանոց, ահա, որ եղանակ, լույս չկար, մառախուղ, գիշեր, 28-ի արդեն լույսը, Ռոբերտը ծնվեց, հենց ծնվեց ամենամեծ քաշն էր, 4 կիլո 270 գրամ։ Այդպիսի մեծ երեխա չեք ունեցել դեռ։ Չէ, ամենամեծս 3 կիլո 600, այդ մեկ ավելի ոնց որ քաշը մեծ, ու մի անգամ ես մանկականը, որ ասեց, Արևիկ ջան, շնորհավորում եմ, տղա ես ունեցել, ասի, ես գիտեմ, ու իրանք նայեցին իրար, մի անգամից ասեցին, հա, մենք աղջիկ ենք ասել, բայց դուք համոզմունքի մնացիր ու իրոքից տղա ծնվեց։ Ու ծնվեց Ռոբերտը։ Ու ինչ կդնեք, ասեցի Ռոբերտ։ Ու վսյո, չէր քննարկվում, Ռոբերտը, Ռոբերտ էլ մնում էր, ի պատիվ Աբաջանին։ Մի էսպիսի արտահայտություն արեցիք, ասում եք 7-րդին, որ սպասում էի, ասեցի մարդիկ ինչ կմտածեն, այսինքն ձեր մոտ մինչև 6-ը ձեն չեն հանում, 6-ից հետո, թե ինչ պտի մտածեին, այսինքն ինչ վատ բան կա դրա մեջ, եթե 6-ի կամ 7-ի տարբերությունը այդ դեպքում որն է։ Ուղղակի կան մարդիկ, ովքեր որ ասում են, դե հերիքա, ճիշտ անձամբ ինձ նման մարդիկ չեն հանդիպել, բայց ամեն դեպքում լսել եմ, էլի կողից, որ մեկին տենց ուղղություն էին տալիս, ոնց կպահես, 6 ունես հերիքա կամ 4 ունես, էլ նույնիսկ զուգահեռ աշխատել եք, նույնիսկ տուն եք սարքել, ձեռք բերել, ձեր նման ընտանիքները պետք է լինեն բազմազան։ Անգամ եթե ասում զուգահեռ աշխատել են, այդ միայն որ գնացել է տնտեսվար աշխատել, երբ չէ, ես հողամ մենք մարդիկ յուղ են գնացել, որ բաղեն հողագործությամբ։ Ես ուզում եմ հասկանամ, այդ հնարավոր է 6-7 երեխայի հետ աշխատել։ Ես իմ դեպքում, այո, մնացածի դեպքում։ Բայց ի՞նչ են անում երեխաները։ Թող լինի օրինակ բոլոր այն մամաների, որ պետք է հասկանալ երեխաները արդեն այսպես ձեր ո՞նց է աշխատել։ Ասեմ, ես միջև դեկրետ անցնելը հղիության հետ կապված աշխատել եմ որպես տնտեսվար, 2-3 ժամ դպրոցում էի, ու հետո երբ տուն եմ եկել, ամուսինս դրա հետ մեկտեղ, ամուսինս աշխատում էր դաշտերում, հողաբանը խոտերին հավաքում ամառվա սեզոններին, ցախի գործեր անում ամուսինս, ես իմ դպրոցականներին տանում էի դպրոց, ուղարկում էի դպրոց,
ես տնորենի հետ խոսացել էի, որ իմ հենց առաջի մեծ երեխաս դպրոցը պրծնի գատուն, 2:30, նոր ես գամ այդ ժամանակ ներկայանամ էլի որպես տնտեսվար, համաձայնվեցին, ասեցին։ Ես ուզում եմ Ռոբերտի թեման ձեզ համար փակել, Ռոբերտին այստեղ հրավիրելով, մենք շատ քիչ է վերջերս, որ երեխաների ենք հանդիպում մեր տաղավարում, բայց Ռոբերտին տաղավար հրավիրել պարզապես չէի կարող։ Եկեք նրան դիմավորենք, Ռոբերտը Խոսրովյան, ով արդեն 6 տարեկան է, գալիս է մեզ միանալու։ Արի։ Ողջույն, կբարևես ինձ։ Ինչպես ես։ Լավ ես, մի քիչ մոտիկ պահի։ Դու գիտես ում անունն ես գրում, այսինքն մաման պապան ինչ, այս դեպքում մաման ինչի է որոշել քո անունը Ռոբերտ դնի։ Ո՞վ է եղել Ռոբերտը։ Աշեմ ու։ Ահա։ Իմ պապալի։ Չէ, Ռոբերտ Աբաջանի մասին է խոսքը, ո՞վ է Ռոբերտ Աբաջանը։ Ռոբերտ Աբաջանը։ Ասա, մի հուզվի։ Ինչ գիտես ասա։ Ընկերներով հավաքված ենք ստեղ։ Ինչ գիտես ասա։ Դե դու գիտես։ Հա, աս, ի՞նչ արել Ռոբերտ Աբաջանը, ո՞վ էր, ի՞նչ է արել, պատերազմի մասնակցել է, թե չէ, ի՞նչ արել։ Ռոբերտ Աբաջանը պատերազմի վախտին գնացել է, նանակը չի կատարել։ Ամ, մեր բարերը մասքես։ Համտալակել է, ամեն ինքնամահացել։ Էլ, մենակ ինքնամահացել։ Համտուկել է, ամ ինքը։ Ու էլ ինչ կարաս ասես Ռոբերտ Աբաջանի մասին։ Ու դա ինչ ենք մենք անվանում, որ Ռոբերտ Աբաջանը հերոսություն է արել, չէ, իր կյանքը տվել է հայրենիքին, և մենք որպես գնահատական և շնորհակալություն թե Ռոբերտին, նրա պատիվը բարձր պայելով, թե Ռոբերտի ընտանիքին, իդեմս քո մամայի, քեզ կնքել են Ռոբերտ Աբաջանի անունով, ու այդպիսի շատ հերոսներ կան, որոնց հետ մեծանալու ես ու դառնալու ես հայրենիքի պաշտպան։ Վստահ եմ, որովհետև այն համազգեստը, որը դու կրում ես, գիտեմ, որ ամբողջ օրը հենց սրանով է։ Այո, ինքը տանն է, ես իրա մի կերպ եմ քնցնելուց հետո եմ վերցնում, լվանում, անգամ երբ որ դուրս էին գալիս ճարտարից պատերազմի այս ընթացքում, իրա 6 ամսեկանից մինչև այսօր ինչքան ֆորմա ուներ, անգամ այն, որ պատրված էր, ինքը ասեցի, Ռոբ, ինչ անենք, ասեց, մամա, վարեք, որ թուրքերի ձեռը չընկնի։ Էլ ինչ է վարել այս ընտանիքը ստիպված, իսկ վարել է ոչ քիչ բան։ Մենք դեռ կլսենք դադարից հետո, հեռու մի գնացեք։ Սեղմեք Joint կոճակը, ծանոթացեք առաջարկված 4 փաթեթներին և ընտրեք ձեզ համար նախընտրելին, կամ պարզապես հայտնեք շնորհակալություն ալիքին սեղմելով Thanks կոճակը։ Մենք ունենք ձեր օգնության կարիքը։ Ծերանալը կարող է նաև հաճելի լինել, վստահ են Sunnyland-ում, մեծահասակների խնամքի և ժամանցի կենտրոն Sunnyland, հոգատար անձնակազմ, տեղում պատրաստվող համեղ սնունդ, բուշկետ, մարզասրահ, լեզուների ուսուցում, առօրյան տարբերվող դարձնող բազմազգ մթնոլորտ, անվճար տեղափոխում, տոները և հատուկ առիթները նշելու հետաքրքիր հնարավորություն, 2 շաբթից ուրբաթ, Sunnyland-ում մեծահասակներին ջերմացնում է ոչ միայն արևը։ Sunnyland. Beauty Fabrique-ն արվեստանոց է, գեղեցկություն ստեղծելու արվեստանոց։ Միջազգային ճանաչում ունեցող Աշխեն Կոստանդյանն ու իր թիմը գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Beauty Fabrique-ում առօրյան վերածում են գեղեցկության։ Դիմահարդարում ու վարսահարդարում, որին գնահատական կտան ոչ միայն ձեզ հանդիպողներն, այլև ոլորտի ամենախիստ մասնագետները։ Beauty Fabrique. Մեր 40 տարվա փորձառությունը ձեր ապահով թռիչքների և փափուկ վայրիչքների գրավականն է։ Գրասենյակներ Լոս Անջելեսում, Երևանում, գները հարմար բոլորի համար։ Վստահեք մեզ ձեր բոլոր ճամփորդական հոգսերը։ Ձեզ կմնա միայն վայելել թռիչքը և հանգիստը Levon Travel-ի հետ։
Միացեք Հրաչ Մուրադյանին սոցցանցերում, հետևեք Հրաչ Մուրադյանի անձնական կյանքին և տեսեք եթերից դուրս իրական կադրեր, որոնք տեղի են ունենում կիսաբաց լուսամուտների նկարահանման հրապարակում, բացառիկ լուսանկարներ և տեսանյութեր, Հրաչ Մուրադյանը Instagram-ում, Հրաչ Մուրադյանը Facebook-ում, Հրաչ Մուրադյանը TikTok-ում, գրեք, քննարկեք, խոսեք ու առաջինը տեսեք այն, ինչը Հրաչ Մուրադյանն է պատմում իր մասին, Հրաչ Մուրադյանի կյանքը կիսաբաց Սաբաց լուսամուտներից ներս ու դուրս։ Հերիկի վերջին բնակիչները, իդեմս մեր այսօրվա հյուրերի, պատմում են այն ամենի մասին, թե ինչ է եղել 2020 թվականին և դրան հաջորդող օրերին։ Սակի Սաբաց լուսամուտներն է, մենք վերադառնալով տաղավար հիշեցնում ենք, որ այս ընտանիքին օգնելու համար դուք կարող եք այցելել նաև մեր պաշտոնական կայք կատարելու համար առցանց նվիրատվություն kisabatslusamutner.com, այլ տեսակ օգնություն առաջարկելու համար նաև կարող եք զանգահարել խմբագրություն +37 493 49 33 17 հեռախոսահամարով, որը հասանելի է նաև Viber ու WhatsApp հավելվածներում։ Մենք ձեր ամուսնու հետ զրույց ենք ունեցել, առաջարկում եմ լսել մի հատված այդ զրույցից, Էրնեստ Խոսրովյանն է եթերում։ Տվին դենա տեսել եմ ժողովուրդ Սավիդյանց երեխեքին հանում են, ես էլ երեխեքին ճամփ հետ բերել եմ Գորիսից ճանապարհել, ես հետ գնացել դու, գյուղից էլ գնացել դիրքեր, նոյեմբերի 19-ին է զորացրվել եմ էլ, որպես հայ, որպես տղամարդ ուր պիտի գնայի, հելել եմ գնացել դիրքեր, էլ ասի դուք տեղ եք, ապահով եք, չոր ես եմ անամ տունի ինչ անեմ, ես էլ գնացել եմ, ինչ եմ գնացել դիրքեր, էլ ասիք ինչ չէին տանում, որպես բազմազավակ, ինչ ես չպիտի գնայի, ինչ չէին տանում, գնացել եմ դիմել չեն տարել, ես էլ եմ գնացել ախպերս, ասիք դե կամանձի հոտա էլ եղ, ռոտնի ա եղ, հելել եմ գնացել իրա մոտ, ենց էլ մնացել սահմանի ականանետի նշանար ասել եմ մնա ծառայի դասի չէ, ես ծառայությունից մի քիչ հեռու եմ, ես եմ կտայիներ չեմ ծառայել, նու առողջական խնդիրներ ունեմ, դրա համար էլի լավ լուսողության միական ջուս չի լուսում էլի, 10% չի, շատ քիչ ա եղել էլի, ասինք էն ժամանակ որ եկել ենք Երևան ստուգումը շատ քիչ էր լսում ու հետ մեր ասինք ինք շատ էր ցավացունը, ամ ցավացնում ամ էլ տարի մի քանի անգամ էս թարախ էր գալիս կարգի էլի, ասինք պատերազմի ժամանակ առողջական խնդիրները հաշվիչ ենք առնում, եթե ձեռը ոտը կա մնացածը սաղրնուղա։ Ես անկեղծ չհասկացա ձեր ամուսնու կիսացի ծաղով ես ամենը պատմելը, նա միշտ է վերաբերվում իրեն այսքան մատների արանքով, ասեմ։ Այո, ինքը այս 44-օրյա պատերազմին, երբ որ մասնակցեց պատերազմին, տուն եկավ մեկ ամիս անց, փսորիաս հիվանդություն անգամ ձերկ բերել, ասեցին ինչ որ այդ ֆոսֆորային բաները որ թափվելա, ինչ որ նրա հետևանքն է, բժիշկները իրան ասեցին ոչ մի աշխատանք չես անելու, ոչ մի թոզով, ոչ մի գործ չպետք է անես, բայց ով էր լսում բժիշկին, ուղղակի պարկում էր մեկ շաբաթ, ռսկումները ստանում էր, մի քիչ վերքերը լավանում էին, գալիս էր տուն ու նորից անցնում էր իր բնական հուն կյանքին ու նոր իր հողամաս, անգամ միջև են վերջի օրը, հողամասը մշակած թողել դուրս ենք եկել սող, պամինդո, լոլիկն ու վարունգը, լոբին, սվեջ, չգիտեմ հիմա ուտում են ինչ են մտածում դրանք, ինչ ասեմ, մենք մշակել ենք մեր երեխաների համար, հատկապես այն դեպքում, որ բոլոգադա էր փակ էր ճանապարհները, խանութները լրիվությամբ դատարկ էր, մշակել ենք, որ գոն է եղածով, երեխաները տան եղածով բավարարվեն, միջև որ հույս ունենք ճանապարհ կբացվի։ Դուք կարծես այն ընտանիքներից եք, ում մասին ես լսել եմ այսպես, Արցախի այն շրջաններում, օրինակ Ստեփանակերտում, որտեղ հողագործությամբ չեն զբաղվում, գյուղից ասում էին, որ ապրանք էին ուղարկում որպես օգնություն, դուք այդ մարդկանցից մեկն եք եղել, ով քաղաքացիներին օգնել է, ապրանք է ուղարկել, այն ինչ որ ունեցել եք ձեռքի տակ, ինչով կարողացել են նաև գոյատևել, հա, ոնց հասկանում եմ։ Անկեղծ լինեմ, չեմ ուղարկել, սենց կասեմ, ուղարկել եմ մասամբ մայրիկիս, քույրերիս, նրանք այնտեղ էին բնակվում։ Նրանք մարդ չէին։ Չէ, ես տենց նկատի չունեմ, ուզում եմ ասեմ կողի սախել բան, հա, որ տանում են վաճարկ, չէ, ես փորձել ենք մեր եղածը մեր երեխաներին բավարարել, այդ մտքով եմ ասում։ Ես հենց այդ մտքով էի ասում, որ դուք պարզապես հարազատներին առնվազն ապահովել եք, ինչ որ կարողացել Ստեփանակերտ, մայրիկիս տուն է մտքով, որ գնում եմ երեխան պետք է Ստեփանակերտում ունենամ,
Այդ միջև հունվարի 25 մնացի մայրիկիս տանը, մեր տան եղածով, մեր հողամասից, այն ինչ-որ մեզ մոտ կար։ Այսինքն երեխան ծնվել է եւ սկսվել է շրջափակումը։ Շրջափակումը դեկտեմբերի 12-ին սկսվեց, ես հունվարի 25-ին ունեցա իմ Եվ երեխան ամբողջ ընթացքը ապրել է շրջափակման մեջ այդ տար։ Այո։ Ասում էին մանկական սնունդի խնդիր է եղել շատ լուրջ։ Դուք կերակրող մայր եք եղել, թե մանկական սնունդով։ Մանկական սնունդով եմ պահել, միջև օրս մանկական սնունդ, այո։ Դեղատներում կարելի ասել չկար ոչ մի դեղ, ոչ մի մանկական սնունդ, չգիտեմ, տակ։ Ո՞նց էիք բալուծում այդ հարցը։ Ես միջև շրջափակումը, միջև դեկտեմբերի սկիզբերդեր, ամսի մեկներ, ես որ երեխաների գումարը մենք ստացանք, մենք ընտանիքով գնացինք առևտուր անելու ու ահագին վերցրեցի, այն որ ինչ-որ ինձ պետք է հիվանդանոցում, այն որ ինձ ինչ-որ անհրաժեշտ է սկզբնական ամիսներին, օրերին, ես ամեն ինչից ահագին վերցրեցի, որպեսզի հետո այնպես չլինի, որ դուրս գամ, չկարողանամ դուրս գալ առնել կամ անես չլինի գնամ պակաս լինի ու չգիտեմ դրանից հետո երբ որ հերատես եք եղել հա մենք ընդհանուր առմամբ տենց ենք անգամ սնունդը որ գնում ենք թեկուզ ուտելիքի տեսակ այդպես չոր հա ինչ որ զավար բրինց կապ չունի մենք այն ինչ որ մեզ պետքա ավելի շատ ենք վերցնում քան որ պետքա մեր երեխաները անկեղծ միչև էս դուրս գալը անցի 19-ին պատերազմը միչև սուտ չեմ ասի, երևի վերջի 15 օրն էր, միջև մեր դուրս գալի վերջի 15 օրն էր, որ մենք աղի կարիք ունեինք, ու անգամ մտածում էի գյուղացիներից հարցնում էինք, թե ով է աղ ծախում, մեծ աղ, որ վերցնենք։ Մինչ այդ ես փորձել եմ ամեն ինչով, այն ինչ եղել է, քիչ թե ոնց բավարարել եմ երեխան։ Տեսեք, մեզ համար սկզբունքորեն է եղել այս տաղավարում պատմելու ճշմարտությունը։ Ու ճշմարտությունը նաև այսպիսին է լինում, որ կնոջ կազմակերպչական աշխատանքի շնորհիվ եղել է Արցախում ընտանիք, ով ունեցել է 9 երեխա ու մի վարկյան անգամ սովի խնդիր չի եղել այնտեղ։ Շրջափակման ժամանակ էլ ուրիշին է օգնել։ Այս բազմազավակ մայրիկի պաշտպանման ինստինկտն է եղել, որ ինքը մտածել է երեխաները շատ են, փոքրի հետ ինքը կարող է դուրս չգա, ամուսինը աշխատում է եւ տանը ունենան այսպես կոչված հին բարերով ռուսական զապասներ, որ մարդիկ շատ հաճախ են այդպես ապրել, բայց միևնույնն է ձեր հոգու տոկունությունը ինձ զարմացնում է։ Այդ դուք 9 երեխաների հետ եք եւ շրջափակում է, դուք չգիտեք դա երբ կվերջանա։ Դուք չեք ունեցել հուսահատության պահեր, ընկճվածության պահեր։ Այսօր ես ձեր խոսքը լսում եմ եւ ձեր խոսքի մեջ ամենախոր ափսոսանքը որ տեսա, ամուսնու հիվանդությունն էր, ֆսորիազը, որը ընդ որում աուտոիմունային հիվանդությունն է, կարող է սուր ստրեսել առաջանա, բայց մնացած բոլոր հատվածներում դուք ինչ որ մի մեծ հավատով եւ տոկունությամբ խոսում եք, չեք հուսահատվել հետ։ Չէ, անկա գիտեք որ չենք մտածել երբևիցե կբացվի կամ չի բացվի ճանապարհը։ Ու չեք տվել ձեզ մտածել։ Բայց անգամ եթե մտածել եմ, փորձել եմ այդ ամեն ինչը ես իմ մեջ, ասենք կան չեմ մարդիկ որ մեկը մյուսի հետ խոսում, ասում է տեսնես վերջի ինչ կլինի, ես այդ հարցերը ինքս ինձ էի տալիս ու ոնց էի տալիս որ իմ անգամ իմ 9 երեխաները այդ չնկատեն։ Իսկ ամուսինը, ամուսնուս հետ երբևիցե երբ ընթացքում որ մենք մեկ-մեկ խոսում էինք այն կոնկրետ այդ ճանապարհը փակվելու չլինելու որ խոսում էինք, ամեն ինչ անում էինք գոնե երեխաների ականջը չընկներ ու երբևիցե մենք մեզ այնպես թույլ չենք պահել, չենք նստել, չենք լացել, չենք ուսահատվել, որ ես ուզում եմ հասկանալ, բայց տեսեք, Արցախից, երբ որ դուք պատերազմի ժամանակ 44 օրյայի դուրս եկաք, վերադարձակ ու՞ր։ Ասեմ, ես մենք 44 օրյա պատերազմի ժամանակ որ եկա, ամուսինս մեկնեց պատերազմ, ուղիղ 2-3 շաբաթ հետո մենք իմացանք, որ ինքը պատերազմում է։ Ձեզ չէր էլ ասել, հա։ Ոչ, ես զանգեցի գյուղ տնորեն, որ պարոն Անգեր Պագալմյան Էրնեստը բա ձեր խոզերը թողել է, ձեր հավերը թողել է, տունը թողել է, գույքը մաչին, մարդիկ արդեն այդ ժամանակ տուն էին քանդում, տուն էին տան վերում դեպի Հայաստան, որ տուն սարքեն, բնակվեն, բայց այդ զաբուխ պոստը տամոժնին, որ կար Արցախ Հայաստան այդ տամոժնու աջ թևի վրա այդ գյուղարանքները, Մոշաթաղ, Ծիծեռնաբանկ, Տանձուտ եւ այլն, միջև Հերիք գյուղ, միակ երկու տուն ու մեռներ, որ ոնց եղել է սարկած, այնպես մնացել, անգամ վերջի պահին ամուսինս, երբ որ գնացել է պատերազմ, մինչ այդ ներողություն, ոչ թե պատերազմ, այլ արդեն որ հանձնել եկել էին, որ եկել էր տուն տան իրերից ինչ-որ որոշակի բաներ վերցնել, տեսա, որ տունը
որոշ չափով արդեն թալանել են, չգիտեմ, կոմպյուտեր, տելևիզոր եւ այլն դինամիկներ, տենց որը որ ավելի արժեքավոր է, բայց դուրք չի մտել այդ պահին մեր գյուղ, չեմ ասի թշնամին արել։ Ու ամեն դեպքում ամուսինս Թշնամի հայրենակիցն է։ Այո, ամեն դեպքում ամուսինս վերեց հավ եփեց, դրեց սեղանին, թթի օղին դրեց սեղանին, որ հաց ուտի շոֆերի հետ դուրս գա, հետ երեխաների գրքերն էր վերցրել դպրոցական, ու մտել էր դպրոցի ընդհանուր իրավիճակին նայել էր, քանդված, դե բնական է, ոմանք տարել են, որ թշնամուն չմնա, ոմանք էլ չեմ կարող ասեմ, չեմ էլ ուզում վիրավորած լինեմ ինչ-որ մեկին։ Ամուսինս մտավ, գետնից հավաքեց երեխաների ձերքի աշխատանքները, ինչ որ կար դպրոցում։ Հավաքեց, եկան, որ հաց ուտեն դուրս գան, զանգեցին մարզպետարանից, թե ոնց պետք ամուսինս հետ գնալ քաշաթաղ։ Գնաց, հարցրեցին, բա ոնց ես տեղափոխում, գույք անում ես, ամուսինս ասեց, չէ, ինչ անեմ, այսինքն ունեմ հանելու ահագին բան, ուրիշ որ ոչինչ չլինի, թեկուզ ես թազա տունը քանդեմ, ոնց որ ոմանք քանդեցին, ես էլ կարամ իր տուն սարքեմ։ Ասեցին, բա ավտոյի համար ինչ եք անում, բան, ամուսինս ասեց, ավտո չկա, վառելիք չունեմ, հնարավորություն չունեմ ինչ որ ավտո վերցնելու, մի հատ Ford-ով եկել եմ, ինչ ունեմ, ինչ կտեղավորի, այն կտանեմ, սենց։ Ու ամուսինս հետ դարձա, որ այդ տամոժնում եկավ տամոժնի, որ բարձրանա գյուղ, հաց ուտեն գան, ռուսը կանգնացրեց ամուսնուս, ասեց, ուր ես գնում, ասեց, մտնում եմ գյուղ, վեշերը հավաքած պատրաստ էլի, որ մարդ կան դեղ մեկ է սպասող, որ պետք է տանենք, վսյո, այդ է։ Ռուսները նայեցին ամուսնուս, ասեցին, մնա մեր մոտ, կանգնի մեզ մոտ 5 րոպե, ամուսինս սեն զարմացած, ինչի կանգնեմ, ասեց, կանգնեք, կանգնի մենք ես կասենք, ու 5 վայրկյան չանցավ, թշնամու կալոնան մտավ այդ գյուղարանքները արդեն, ու ամուսինս զանգեց, կապնվեց, այդ Ford-ը այն ինչ որ արդեն դրել էինք շորեր, բան երեխեքին, հանեցին դեղ ճանապարհ կար դեպի Գորիս։ Ճիշտ եմ հասկանում, միակ բանը, որ հասցրել է տանից վերցնել, դա երեխաների դասագրքերն է։ Երեխաների դասագրքեր ու շորեր, երեխաների հագուստները, ուրիշ ոչինչ։ Ու անգամ թշնամին ռուս խաղապահների ներկայությամբ իրենք ապահովեցին, որ ադրբեջանական զորքերը մտնեն։ Ռուս խաղապահները ամուսնուս, եթե չկանգնացնեին, եթե չասեին 5 րոպե սպասի, ամուսինս հաստատ կամ գերի կընկներ, կամ կսպանեին, որովհետև ամուսինս ասեց, որ ռուսը ինձ կանգնացրեց ու ռուսերենով ասեց 5 րոպե սպասի, նոր ու իրանք արդեն գիտեին, որ թշնամին մտնուա, այսպես ասում է, ավտոն քաշել էինք, կանգնել էինք, ու թուրքի կալոնա մտավ, մեզ ասեցին։ Բայց ավելի սարսափելի է եղել ձեր վերջին հրաժեշտը, արդեն երբ որ ճարտարից եք դուրս եկել։ Բայց ուզում եմ մինչև դուրս գալը մուտքը նախ ուզենալ, որովհետև շատ տպավորիչ է ձեզ համար եղել այն տունը, որտեղ մտել եք ու ինչ տեսել եք, եթե չեմ սխալվում ճարտարում։ Մենք Հրազդանում 9 ամիս բնակվեցինք, հետո տեղափոխվեցինք Հայաստան, Լուկաշին, այդ թաղամաս Վարձով բնակվեցինք, ու ես ինքս 21 թվականի հունիս ամսին զանգեցի Ստեփանակերտի կառավարություն, խնդրեցի, որ մենք երկու տուն ենք կորցրել, բայց չեմ ցանկանում երկու տուն տվեք, թեկուզ մի հատ տուն, գետնի 30-ին, թեկուզ երկու սենյակ, այնքան որ մենք հետ գանք Արցախ, մի շաբաթ անց զանգեցին, ասեցին, դե տուն կա, կգաք, համաձայնվեցինք ճարտարում, քաղաք ճարտարում համաձայնվեցինք, ես ավելի շատ համաձայնվեցի այն առումով, որ ամուսինս ծննդավայրը ճարտարն է, ու այնտեղ իրանց գերեզմաններն են, տատիկ, պապիկ, իրահոր եղբայրները, իրահոր քուրը, տուն տրամադրեցին, գեներալի տուն էր, մտանք տուն, շատ տպավորված էինք, լավ տուն էր, մեծ տուն, հարմարավետ, բայց երբ որ արդեն պետք է անկողները բացեին, երեխաները քննեին, տեսա, որ սպիտակ եղեն կա զինվորի այդ նշաններով, որը որ զինվորի զինվորականներին է պատկանում, սենց ափսոսանքով ու ցավով ամուսնուս նայեցի, ասեցի, ես չեմ հասկանում, ես ինչ է, ասեց, աչքերդ փակի, ամեն բան մի ուշադրություն, մի դարձրու կլինի, բայց ցավալի է, երբ որ գիտես սահմանին կանգնած տղերքը մեկ ունի վերմակ կամ ունի ինչ-որ ծածկելու բան, իսկ մեկը չունի, բայց գեներալի տուն ես մտնում, տեսնում ես ինչ-որ զինվորական, ինչ-որ հա պրոստին սպիտակեղ են, սենց ասում։ Որը անձնական օգտագործման է ցավոքսերտի դարձել, պետական ունեցվածքը։ Այո, ու այդ ընթացքում արդեն երկրորդ օրը երեխաները ման էին գալիս տան ընդհանուր շրջակայքում, գտան Մոնթեի գիրքը,
Վազգեն Սարգսյանի հենց իրենց նվիրված այդ գիրք ու Եռագույն Մոնթեի նկարի հետ ման վերել եմ, ինչ անեմ, իմ տղան այդ ժամանակ 8 տարեկան էր, ասի Գարիկ ջան, ինչ պետք է անենք, մի հատ փոքրիկ անկյուն, ոնց որ Երևանում ունենք, կսարքենք, կդնենք լվացածրի, այդ Եռագույնը դրեցի այդ անկյունում ու վերջի 19-ին պատերազմը, որ սկսվեց, այս պատերազմը ամբողջական դուրս էին եկել, ճարտարում մարդ չկար, մնացել էին շնչով երևի 30-ից 40 մարդ, ամուսինս գնաց քաղաքապետարան, դիմեց ոնց անենք, ասեցին վառելի կտան համբերեք, դե համբերեցինք մինչև արդեն վերջի օրը, 25-ը, եթե չեմ սխալվում, 25-ը, տենց ես արդեն վերջի օրը ասի, ես չեմ կարա վառեմ ես ամեն ինչը, այդ ընտանիքի, այդ կոնկրետ այդ անկյունը նվիրված հերոսներին, երեխաները ասեցին, մամ, մենք չենք թողի թշնամուն, եթե թողնենք, չգիտեմ, ավելի վատ կլինի, քան վառելը, իմ մեծ տղաները, Գորս ու Գարիկս, Էրնեստս, երեք տղաները որոշեցին, որ պետք է վառեն, ու ինչքան հերոսներին նվիրված նկարներ կար, զինվորական ինչ ունեինք, անգամ Ռոբերտի շորերը, ամբողջությամբ այրեցին, ու արդեն պետք է դուրս գայինք, բայց մեր իրերը հավաքել էինք շորեր երեխաներին, ամեն մեկը մի հատ պայուսակ ու վերջ, անգամ չենք պատկերացնում, ինչ կար, երեխան ինչ կարար աներ, ինչ էր արել, ու տենց հավաքվեցինք, տղաս ասեց, մամ, սաղ վառել եմ, գրքերս էլ եմ վառել, ու բոլոր են ինչ-որ պատկանում, մի պահ մտածում ենք հողամասում, ինչ-որ մի տեղ թաղել, բայց ասեցինք, չէ, թշնամին հողամաս կանի, ոնց էլ ենի կտենա, չի հասնի ինչ-որ պտի կամ, ինչ-որ մի բան, ու տենց վառեցին, աղջիկս թաքուն երրորդ դասարանա, Անժելիկան, ուրեմն տեսելա, որ մենք զբաղված ենք ամեն մեկս մեր գործերով, շտապում ենք մեկը շորով, մեկը ինչ-որ մի բան, գնաց հողամասից մի փոքրիկ հող, սենց, որ, ու վառած այդ նկարների մոխիրը սև, անկեղծ չեմ, չեմ նկատել, ինքը այդքանը ոնց հահասցրել ու երբ հահասցրել, երբ որ եկանք ստեղ Երևան բան ներքին Սասնաշեն, շորերը դասավորելուց արդեն երրորդ օրը նկատեցի, որ բան թափվեց, ասեցի երեխեք ես ինչ ա, աղջիկս մոտեցավ սենց, մամ ես եմ վերցրել, բայց թաքուն, որ ոչ դու իմանաս, ոչ պապան, ասի, բայց ինչի թաքուն, ասեց, որովհետև երբ որ ասում ենք այս բանը վերցնենք, այս նկարը վերցնենք, ասում ենք չէ, թշնամին կքանդի, կբացի, ու անգամ այդ ընթացքում ես որ Արցախից կապվեցի Աբաջանի պապիկի հետ, ասեցի, պապ ջան, չգիտեմ ինչ անեմ, սենց հեռախոսով ասեց, Արևիկ ջան, նայ ես գիտեմ, ոչ մի բան մի մտածի, երեխեքի կյանքը չվտանգես, վարի այդ ամեն ինչը թող ու դուրս եկեք, նայի չմտածես Ռոբերտ Աբաջյանի գիրքնա հանեմ կամ ինչ-որ հերոսի նկարը հանեմ, այդ ամեն ինչը ստեղ էլ կարանք ստեղծենք, մենակ թե երեխեքին ապահով հանի, ու թույլտվություն հարցրեցի, ասեցի լավ պապ ջան, ու դրանից հետո նոր երեխաները վառեցին ու պարզվեց, որ աղջիկս ավելի, չգիտեմ, խելացի գտնվեց, հերատես էր, ավելի հերատես, հա, գիտեք, էմի պատերազմը չենք մտածում, որ գալիս ենք հետ չեն գնալու, մտածում էի 44 օր պատերազմը, որ գալիս ենք ու մի քանի օր հետո անպայման կգնանք մեր տուն, չենք մտածում, որ երկու տուն գյուղ հայրենի կկործնենք, ու հետո այս պատերազմը ավելի սթափեր, տեսանք, որ չէ, դուրս են գալիս երևի անվերադարձ, չնայած որ էլի հույսս չեմ կտրում, ես ամեն օր իմ երեխեքին ասում եմ. Ինչպես դուրս եկան ճարտարի վերջին բնակիչները ու ինչպես ճարտարից մնաց ընդամենը մի բուր հող ու մի բուր մոխիր, իմանանք քիչ անց։ Սեղմեք Join կոճակը, ծանոթացեք առաջարկված 4 փաթեթներին և ընտրեք ձեզ համար նախընտրելին, կամ պարզապես հայտնեք շնորհակալություն ալիքին սեղմելով Thanks կոճակը, մենք ունենք ձեր օգնության կարիքը։ Ձեր անալը կարող է նաև հաճելի լինել, վստահ են Sunnyland-ում, մեծահասակների խնամքի և ժամանցի կենտրոն Sunnyland, հոգատար անձնակազմ, տեղում պատրաստվող համեղ սնունդ, բուշկետ, մարզասրահ, լեզուների ուսուցում, առօրյան տարբերվող դարձնող բազմազգ մթնոլորտ, անվճար տեղափոխում, տոները և հատուկ առիթները նշելու հետաքրքիր հնարավորություն, երկու շաբթից ուրբաթ, Sunnyland-ում մեծահասակներին ջերմացնում է ոչ միայն արևը։ Sunnyland
Գեղեցկությունը պետք է շեշտել մեյքափի լավագույն մասնագետների օգնությամբ, բյութի ֆաբրիկի բարձրակարգ մասնագետները թե Լոս Անջելեսում եւ թե Երևանում գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Իմ խոսքի այս հատվածում ես կարող եի թվարկել բյութի ֆաբրիկի բոլոր առավելությունները, բայց ես դա չեմ անի։ Այցելեք ու համոզվեք, ի դեպ բյութի ֆաբրիկում անց են կացվում նաեւ մեյքափի դասընթացներ, բյութի ֆաբրիկ գեղեցկությունը սահմաններ ունի եւ այդ սահմաններ գծողը դու ես։ Մեր գործընկերն է Levon Travel տուրիստական գործակալությունը։ Levon Travel-ի 30 տարվա աշխատանքային փորձն ու լավագույն առաջարկները կօգնեն կազմակերպելու ցանկացած ճանապարհորդություն ձեզ համար ամենահարմար պայմաններով։ Levon Travel-ի գրասենյակները գործում են Երևանում եւ Լոս Անջելեսում։ Levon Travel Տարեցների ցերեկային ժամանցի կենտրոն Sunnyland, հոգատար անձնակազմ, հետաքրքիր ժամանց, համեղ սնունդ եւ ոչ միայն։ Երկու շաբթից ուրբաթ Sunnyland-ում սպասում են բոլոր մեծահասակներին։ Sunnyland, ջերմություն, որը մարդիկ են տալիս։ Ճարտարը այս ընտանիքի համար վերջին հանգրվանն է։ Ընտանիք, որն ունի 9 երեխա եւ այսօր ապրում է Հայաստանի Հանրապետությունում։ Արևիկը այսօր ընտանիքի մայրը մեր տաղավարում է։ Հիշեցնում եմ, որ ընտանիքին օգնելու համար դուք հնարավորություն ունեք այցելելու մեր պաշտոնական կայք kisabatslusamutner.com, կատարելու համար առցանց նվիրատվություն կամ զանգարել խմբագրություն +37 4 9 3 49 33 17։ Մինչև դաթարը դուք ինձ ասացիք այդ մոխրի ու հողի պատմությունը, որ հասակ Երևան, Հայաստան նոր իմացակ, բա ճանապարհն ինչպես անցակ, ձեր դեպքում ինչպես էր։ Ամսի 25-ին առավոտյան, արդեն վերջի օրն էր, երբ դուրս էին գալիս, երևի մնացել էին 30-ից 40 հոգի ճարտարում, բայց չկար ոչ վառելիք, ոչ ինչ-որ ավտոբուս տեղափոխելու համար մարդկանց, բայց մի հատ ավտոբուս կար, որը որ գրաված էր Վրենձեցի, այդի երեխաներին հատկացված պետական մեքենայի ավտոբուս։ Ներերություն, մի բան եմ ուզում ճշտել, իրականում համապատասխանում է իրականությանը այն լուրը, որ ձեր քաղաքապետը արդեն դուրս է եկել այդ ընթացքում եւ հայտարարել է, որ բնակիչ չկա, այնինչ 30 հոգի դուք այնտեղ եք եղել։ Այո, ես մենք երբ որ արդեն իջանք ոտ-ոտ քաղաքապետարանի դիմաց ավտոբուսի մոտ, որ պետք է մեզ հուսադրել էին, որ ավտոբուսը բենզինը լիքը կլինի, եթե ուրիշ ավտո չկա, կարող ենք թեկուզ այդ 40 հոգին տեղավորվենք վերջին մարտիկ ու դուրս գանք, կապչունի խցկված է լինի, դուրս կգայինք։ Եկան կամուսինս մոտեցավ քաղաքապետարան, քաղաքապետը տեղում չէր, քաղաքապետը այն սկզբից էր դուրս եկել, բայց մենք դեռ չգիտեինք, բայց տղեն մեզ մոտ էր, քաղաքապետարանում էր տղեն։ Փորձեմ սենց ասեմ, իր համար ես այդ իմ կարծիքը, ինչ կա ինքը իր ավտոյի մեջ, բարելիկը կար ամեն վարքյան կարար դուրս գար, կապչուն ինքը այդ պայն ժողովրդի հետ աղել, թե չէ։ Փաստը մնում է փաստ, որ վառելիք չկար ավտոբուսի մեջ, ու մի հատ ավտոբուս էր ու այդքան մարդիկ։ Ու վարորդն ով էր։ Պետք է լիներ այն վարորդը, ով որ պետք է լիներ, այդ վարորդը իր ընտանիքի հետ շուտ էր դուրս եկել, արդեն ստիպված ամուսնուս առաջարկեցին, ամուսինս քշում է, ունի վարորդական իրավունք նման տեսակ մեքենա վարելու։ Ահա, ինքը ուված տեսակի ավտոներա քշում ու փոքր։ Երբևիցե ավտո։ Լավ, ինչ եղավ, երբ որ սպասում էիք վառելիկին։ Երբ որ սպասում էինք վառելիկին, մեզ հուսադրեցին, որ այսա վառելիկ կհասնի, անցավ ահագին մոտ 3-4 ժամ, վառելիկ չկար։ Բայց հույս էին տալիս, գալիս է։ Մենք փորձեցինք կապվել, անգամ կոնկրետ ես Երևան մարդու իրավունքների ինչ որ կոմիտե, պաշտպանության ինչ որ տենց կա, դիմեցի այդ պահին, այդ ով որ իմ հետ խոսում էր, այդ մարդը ինձ ասեց, կարաս մի վարքյան նորից նույնը կրկնես, որ ճարտարում այսքան բնակիչ կա ու չկա վառելիք ավտոբուս։ Ասեցի, հա, բայց քաղաքապետի տղեն, հա, ես նորից եմ ասում, տեղում էր, բայց ում էր պետք, եթե ինքը գնալու էր, իմ երեխեքը մնալու էին, ես ավելի վատ տարբերակով ասեմ, հա։ Ու այդ ընթացքում էլի մենք մի քիչ սպասում էինք, հույս ունենք լավ կլինի, բայց երբ որ անջատեցի, մինչև այդ ասեց, անջատենք մի վարկյանից հետ զանգենք Երևանից, ասեցի լավ, ու այդ պահին ավտոբուս մտա, երեխաները նստած էին ու տարեց կանայք տղամարդիկ, տեսանք թուրքի կալոնան մտավ ներս, որ մտավ ներս, անկեղծ այ երեխաներս մտածեցին մեռնա, մամ զինվորները ուրախացած, մամ զինվորները ասեցի սուս, այդ մերը չի, այդ թշնամու ավտոներն են ու թշնամիներն են,
ու երեխաները վախից սախկու չեկան ավտոբուսի հետևի մասում, կան այկ տատիների ես ու որոշ մարդիկ սենց կանգնեցինք դիմաց ու երեխաներին ասեցինք հանկարծ վերև չնայեք, պատուհանից չնայեք, որովհետև նրանք ինչ-որ ձերքերով բաներ էին ցույց տալիս, Ղարաբաղ, Ադրբեջան, սենց բաներ էին խոսում։ Իսկ ձեր հանդեպ վերաբերմունքը։ Մեր հանդեպ վերաբերմունքը այն էր, որ ինչ որ մի հատ թուրք դանակը սենց կողից հանեց, որ դեպի ավտոբուս պետք է մտներ, գար։ Բա կողից մի հատ ուրիշ թուրք ինչ որ բարերով իրանց ասեց, երևի ասեց վախացրու կամ ասեց դանակը թե տեղը դիր, որովհետև ինքը հետո վրաս դանակը տեղը դրեց, հետ քաշվեց, բայց մենք ականատես եղանք, թե ոնց են այն դրսի կանգնած մարդկանց պայուսակները սենց քրքրում, ոսկի, գումար վերցնում, քարտը ջարդում, ազնագրերը շպրտում, մենք աստված էին կանչում, որ ավտոբուս չմտնեն։ Այդ պահին մեր գյուղից մի հատ տարիքով մարդ ռուսերենով… Այսինքն վերջին պահին նույնիսկ անգամ քալանել են մարդկանց, նոր ճանապարհ թողել։ Այո, այո, ես իմ աչքի դեմը, մենք մեր աչքով տեսանք, թե ոնց են մարդկանց գումարները ոսկիներ վերցում, քարտը ջարդում, որպես ինքը որոշ ժամանակ չկարողանա օգտվի քարտից։ Դե դժվար թե թշնամին երբևէ փոխվի, իր դիմագիծը փոխի, ձեռագիրը փոխի, մեր կողմից կլինի անիմաստ լավատեսություն կարծել, որ այո, նրանց հետ կարող է լինել երբևէ խաղաղության դարաշրջան։ Իսկ Արևիկը, որպես արևմարտ, իր արև տեսակով այսօր ամեն վարկյան ես սրտի թրթիռով լսում էի ոնց են հասել, ամեն վարկյան մտքիս ծայրներ, հո երեխաներին ինչ-որ բան չի պատահել կամ Արևիկը էլ ինչ սարսափելի մի բան կարող է մեզ պատմել։ Ահա որ վախեցած էին երեխաները, մենք անընդհատ սպասում էինք, որ ոնց է լինի, թշնամին ներս կմտնի ավտոբուս։ Համար յուրաքանչյուր սոցիալական երևույթի ինդիկատորը, հա, բնորոշիչը, նա է, թե որքանով է դերաշրջանակներում գոյություն ունեցող հարաբերությունները օրինական իրավական։ Երբ որ իրավական է, օրինական է, ստացվում է, որ գոյություն ունի համակարգ։ Այդ համակարգը քանդել է շատ դժվար է։ Տիկին Արևիկը, ունենք երկու ինստիտուտ, Տիկին Արևիկը իր ընտանիքով, իր ամուսնու հետ կառավարման մոդելով, որը ոտից գլուխ սաղ իրավական է, սաղ համակարգային է, պատասխանատվության բարձր գիտակցություն, դժվարությունները հաղթահարելու կոնկրետ մոդել, մեթոդներ, եւ ունենք պետական ինստիտուտի կերպար, իդեմս գեներալի, որը իր տանը ունի պետությունից գողացված կոնկրետ իրեր, հակա իրավական, հակա օրինական եւ համայնքի ղեկավարի վարկագից, հակա պետական, հակա իրավական։ Գնահատականները թողում ենք հանդիսա։ Այսինքն մենք նոր մոդելի կարիք ունենք, հանձինս Տիկին Արևիկի եւ նրա ընտանիքի։ Մենք նոր մոդելի կարիք վաղուց ունենք, այստեղ քիչամանում մեկ-մեկ ականջներից չհավատան, որտեւ այսպես ինչ-որ դասագրքային կերպար է եկել, որ ասենք ոչ թե այսպես իրականությունը, այլ այսպես մեկը գրել է, այսպես բան քիչ էր մնում, վերջում հավատա է, որ թուրքերն եկել բենզին են լցրել, այսպես այնպես բան չէ, դա իհարկե դա չի, ուղղակի այն կարգի այսպես ընթացքը այնպիսին էր, որ ասենք բոլորը տեղը տեղին, որ ասենք դա արհեստական գրված լինի, որ իհարկե ոչ թե ասում ենք դուք արհեստական եք, այլ մենք շատ ուրախ ենք, որ կան այսպիսի մարդիկ, ու սա պետք է լինի ոչ միայն ստեղ մեր արտահայտելուն կամ ձեր արտահայտելուն, ես իզուր չասեցի, ես տենց կես կատակես լուրն ընդունեցինք, կառավարությունից սկսած բոլորը թող օրինակ վերցնեն, թե ինչպես է պետք կառավարել, ինչպես որ այս մարդը իր փոքր թիմն է կառավարել կամ դժվարությունները հաղթահարելու մոդելներն ու մեթոդները, գոնե մեկ-մեկ թաքուն զանգեն խորհուրդ հարցնեն, գոնե երկիրը կարող է մի քիչ երկիր դառնա։ Արևիկ ջան, ես ուզում եմ ուղղակի շնորհակալություն հայտնել ձեզ ձեր այս տեսակի համար, որովհետև կին, ով մինչև վերջին պահը փորձել է պայքարել հանուն իր ընտանիքի, հանուն իր տան, իսկ այն ինչ որ մենք լսեցինք, արդեն կարծում եմ պարզիցել պարզ է, որ ոչինչ չի եղել, ամեն մեկը բարձի թողի թողել է, ինչ կլինի ժողովրդի վիճակը կլինի, այդ մեզ համար ընդհանրապես նորություն չի, մենք այստեղ պարբերաբար բարձրաձայնում ենք քննադատությունների արժանանում, բայց ներկայացնում ենք փաստն ու իրողությունը։ Շնորհակալություն ձեզ ու ձեր տեսակի համար։ Գիտեք, յուրաքանչյուր արցախցու ասված այստեղ, որը որ կարևորագույն ձևաչափ է կիսաբաց լուսամուտների կողմից տարվող մեկ բանի մասին է խոսում, մենք ինչքան լսենք,
այնքան շատ ավելի մարդիկ կիմանան այս մասին։ Եվ մենք նրանցից ենք ընտրելու մարդկանց, ում հետ պետք է շարունակենք պայքարել։ Եվ կարծում եմ սա լավագույն օրինակն է, թե որ ընտանիքին և ինչպես է պետք աջակցել, որպեսզի մենք վաղվա մեր արժանի քաղաքացիներին իրոք ունենանք։ Ձեր շնորհակալություն եմ հայտնում Արևիկ այսօր լինելու համար այստեղ, այն ամենի, ինչ դուք կարողացել եք ձեր կյանքով ապացուցել, մեզ էլ օրինակ ծառայեցնել։ Եվ ձեր թույլ տվությամբ Կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամի անունից և մեր հավատարիմ գործընկերների կողմից թույլ տվեք ձեզ նվերների փաթեթներ առաջարկել, խնդրելով դրանք ընդունել։ Շնորհակալություն եմ հայտնում Վահե Վաչե ՍՊ-ին, տատիկի խմորեղեն ապրանքանիշով, որը շուկայում գործում է ավելի քան 30 տարի և համարվում է առաջատարներից մեկը։ Նրանց գործի հիմքում դրված է անարատ հումքն ու պատասխանատու աշխատելաոճը տատիկի խմորեղեն, լավագույնը լավերից։ Շնորհակալություն եմ հայտնում Իրենա Ամոյանին, ում պատրաստած հայկական և լիբանանյան համեղ ուտեստներն ու նրբաբլիթները կգոհացնեն նույնիսկ ամենաքմահաճ հաճախորդին։ Լիբանանյան խոհանոցին ծանոթանալու, էկոլոգիապես մաքուր և բարձրորակ մթերքից պատրաստված ցանկացած ուտեստ ձեռք բերելու համար կարող եք այցելել մոտակա սուպերմարկետ կամ պարզապես պատվիրել kitchenet.am Facebook-յան և Instagram-յան էջերի միջոցով։ Շնորհակալություն եմ հայտնում Մելոգրանո ապրանքանիշին, որը ներկայացնում է մակարոնների լայն տեսականի։ Մելոգրանո մակարոնները պատրաստվում են բարձր կարգիցորենի ալյուրից, առանց սննդային հավելումների և գունավորիչների։ Շնորհակալություն ենք հայտնում Գորիս քաղաքում գործող Իվանյանս ընկերությանը, որը սպառողին ներկայացնում է սուրճի թեյի և զովացուցիչ ըմպելիքների լայն տեսականի։ Շնորհակալություն ենք հայտնում Չրենի ընկերությանը, որը հայկական չորացած ջրազրկած մրգերի արտադրության լավագույն և ամենահետաքրքիր ապրանքանիշներից մեկն է։ Չրենին ամենատարբեր չրերի առանց արհեստական հավելումների և հատընտիր մրգերից արտադրանք է, Չրենի արևահամ չրեր առանց շաքարային հավելումների։ Շնորհակալություն ենք հայտնում Նարեկ և Վահե Մովսիսյան եղբայրներին, նրանք շուկայում հայտնի են տեղական բարձրորակ մսամթերք արտադրող Գետամեջրի թռչնաֆաբրիկա անվանմամբ։ Թռչնաֆաբրիկան համարվում է տեղական հավի և խոզի լավագույն արտադրող ընկերություններից մեկը Հայաստանում։ Թարմ և պրեմիում դասի որակյալ մսամթերքը կարող եք ձեռք բերել բոլոր սուպերմարկետներից և Գետամեջ ֆիրմային խանութներից։ Գետամեջրի թռչնաֆաբրիկա ձեր առողջության բանալին։ Շնորհակալություն եմ հայտնում Էկոֆորմ ընկերությանը իր Mr. Jean ապրանքանիշով, որն իր մեջ ներառում է լվացող, մաքրող և ախտահանող միջոցներ։ Այս տարի Mr. Jean-ը արժանացել է տարվա բրենդ մրցանակին։ Հիշեք, որ յուրաքանչյուր վերջին բնակիչ ինչ-որ տեղի նաև կարող է դառնալ առաջինը մեկ այլ տեղի։ Դա մեզանից է կախված, թե մենք ինչպես կկարողանանք ներկայացնել, շարժվել առաջ, պայքարել ու ինչ-որ մի օր փոխել իրականությունը այնպես, ինչպես ուզում ենք տեսնել, այլ ոչ թե նստած երազում ենք ու սպասում։ Այսօրվա համար այսքանը։ Առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք ցտեսությունը։